վարկերի մասով, մենք բոլորս գիտենք ամենացավոտ թեմաներից մեկն է, միլիոն ու կես վարկար ունենք, մի հետ քան էլ ավանդատու ունենք, բայց ես ասեմ, բայց դրանք տարբեր են, ասենք կարող է մի ընտանիքում 4 ավանդատու լինի, մի վարկար ու կամ եւ այլն, ասենք ես չեմ ուզում ձեզ սանրաբեռնեմ այդ վերլուծան, որը գիտեմ, հիմա տեսեք ինչ է ստացվել. 3 տարի, 4 տարի առաջ դեռևս վարկերի հիմնական տոկոսադրույքները 18-ից 24% էին. Հիմա մենք տեսնենք 8-ից 12%. Ես մշտապես կենտրոնական բանկի ղեկավարության հետ զրուցում եմ եւ ո՞նց ստացվեց, որ այս սպրեդ կոչեցյալը ավանդի կամ ռեսուրսի եւ վարկի այդքան իջավ։ Իհարկե ավանդերի տոկոսներն էլ են իջել։ Եթե ցանկաց 5 տարի առաջ 9-10% դոլարային ավանդներ կա, հիմա իջել է 4-4.5, չգիտեմ ինչ, ասինքն բնականաբար դա իջնում է։ Այսինքն հնարավոր չէ դա անել, այսինքն մի կողմից մենք պետք է արձանագրենք, որ բանկերը ստացել են գերշահույթներ եւ ինչքան հարկեր են ուզել։ Այդ դեպքում եթե մի որևէ հիմնարկ ստանում է գերշահույթ, դրա վրա պետք է լրացուցիչ ակցիզային հարկ իրավես, որ գերշահույթ չստանա։ Դա պետք է նայել, այսինքն ոնց կլներ էլի։ Իսկ այդ բարձր տոկոսներով վարկեր տալով, առա, ասեմ որ մարդկանց մենք դատապարտում ենք, որովհետեւ չի կարա շահութաբերությունը բիզնեսի 6-7% կամ 5-6%, իսկ այնտեղ վարկը 18-ից 20-24%։ Այսինքն դա դատապարտված է։ Դա այն դեպքում է, գրագետ բիզնես, երբ որ քո ֆինանսական ռեսուրսները ընդունեն 10-20%-ն է լրացնում այդ վարկը, որ իհարկե չազդի։ Սա մեկ, բայց մասնագիտական բաներ չասեմ։ Այսինքն մենք այդ պատասխանը չունենք, բանկերի կողմից էլ չեմ լսել, թե ինչի 3-4 տարի առաջ հնարավոր չէ իջեցնել, որը այն ժամանակ էլ է եղել։ Երկրորդը, այո, վերջի 10 տարում միլիարդից ավել վարկային ռեսուրսներ ավտել Հայաստան, տարբեր փորձաներով 300 միլիոն, 400, 600, ուրեմն 0.25-ից 1% տոկոսադրույքով, որը եկել է կենտրոնական բանկի խողովակներով, հետո տրվել է կոմերցիոն բանկերին, նրանք էլ տվել են տոկոսներ։ Դա ռեսուրս չի, իսկ ինչու՞։ Այդպիսի տոկոսներով չկա վարկային ռեսուրսներ, իհարկե կան։ Պետք է բերել դա, եւ հիմա պետք է ձեռնտու լինի դրա բերելը, ասենք սա ռեսուրս, կարևոր մի ռեսուրս մեկ, եւ երկրորդը, մենք պետք է հասկանանք, որ մենք բանկային համակարգի նորմատիվային բազան շատ խիստ բազելյան վերահսկողության համակարգի արել ենք, բայց պետք է հասկանանք, որ բանկերը պետք է ծառայեն մեր տնտեսության եւ ժողովրդին։ Կենտրոնական բանկի քաղաքականությունը այդ առումով պետք է վերաիմաստավորվի, վերաարժերավորվի, այսինքն թող քիչ շահույթ ստանան բանկերը, եթե առաջ ստացել են 10-12-14%, թող հիմա ստանան 1%։ Բանկին ի՞նչ է պետք, որ իր պահպանման շահագործման ծախսերը հոգա ժամանակակից, եւ ինքն էլ նա թող 1% ստանա։ Եթե ժողովրդը այդ 1%-ն չի ստանում, ինչի՞ պետք է բանկը ստանա 10% շահույթ։